Աշուխ Սայաթ նովի նման ես երկու տաղ պիտի ասեմ, երկեմ պիտի գիշեր ցերեկ ու սրդի խաղ պիտի ասեմ, եւ են սրդին, որ իր խորքում սիրո երգեր ունի ու սեր, ես էդ սրդին դրախտային մրգերի բաղ պիտի ասեմ, աստղ ու նագար շորեր հակած, դեմս ելար երազի պես, էշխդ կրակ սիրդս երեց անհասնելի մուրազի պես, անուշոտով սիրդս լցրիր, վարդս տանի շիրազի պես, ինչ է լլի էշխտը գոզալ, երկս ուրախ պիտի ասեմ, աշխարս մե բաղ է գոզալ, նստել ես դու բաղի մեջն, վարդ ես բացված առավոտվա, դրախտային շաղը մեջն, ժամ ես դարձել տեսքով քո սուրբ, հավլաբարի թաղի մեջն, սրդիս անուշ արդասունքին երգնային շաղ պիտի ասեմ, ենքան էլի մեմե անգամ տեսքը տեսնեմ, վարդեսը գոզալ, ես փուչ կյանքում սրդիս տված անմահական զարդեսը գոզալ, էնպես արա, որ քեզ չասեմ, դու էլ ինպես մարդեսը գոզալ, թե լի մնա սիրդս քեզնով ափսոս ու ախ պիտի ասեմ, կուզեմ հիմի փչես ուռնեն հարբած լիմ մինչև էգուց, ամեն մարդու ընկեր լիմ ու բաց լեմ մինչև էգուց, ֆայթոն նստած անցնեմ քուչով, պադուանից վրես նայես, էշխդ անքուն սիրդս ընկնի ու լաց լեմ մինչև էգուց, խելքս քամուն հովին տված, էրթամընկնեմ դուքյան ու բաղ, ընկերների սուփրին գինի ու հաց լեմ մինչև էգուց, էրթամ ուրիշ գոզալների գիրգը դնեմ գլուխս տակ, էդկո անուշ ազիս տեսքով հարբած լեմ մինչև էգուց, ամեն տեսակ երգ երգեցի, ամենից լավ տաղն է էլի, Սայաթ նովու դրախտային անմահական խաղն է էլի, ինչքան էլ լեն դուքյաններում ռանգ-ռանգ մրգերը լեն շարած, անմահական մրգերի տեղ շահնշահի բաղն է էլի, բաղջի միջի ծաղիկները ինչքան էլ լավ ջրով անես, ծաղիկների ջուրը ուզած առավոտվա շաղն է էլի, կուզես գնա Ֆրանգստան ամենամեծ քուչե կտես, սրդիդ ուզած տեղը միակ Սիրեգանի թաղն է էլի, վայ քեզ չարենց լավ իմացիր, ականջ արա Սիրեգանին ամեն բանից լավ ու անուշ Սիրեգանի դաղն է էլի, ես մե հարբած դուքյանդար եմ, դուքյանիս մեջ բան չմնաց, ամենքի հետ սեղան նստա սուլթան վեզիր խան չմնաց, ամեն այնտեղ գով կդարի տաղեր ասի դրախտային, էլ ինչ ասեմ Սիրեգանին գոզալ հոգի ջան չմնաց, թողի ամենն ինչ ունեի կյանքս անցավ հովի նման, էշխը դելավ ճամփես կդրեց Հնդստանի ծովի նման, հարբած խալխի նոքար դարձա աշուխ Սայաթ նովի նման, կարոտ կեցա հրամանիդ ուրիշ հրաման չմնաց, ես մե հարբած դուքյանդար եմ, դուքյանիս մեջ բան չմնաց, էլ ինչ ասեմ Սիրեգանին գոզալ հոգի ջան չմնաց, երաս տեսա Սայաթ նովեն մոտս եկավ սազը ձեռին, հրի նման վարման գինու ոսկե ջրած թասը ձեռին, նստավ անուշ երգեր ասեց հին քամանչի մասը ձեռին, էնպես ասեց ասես ուներ երգնքի ալմասը ձեռին, ու են երգին օրոր շորոր ինչպես հուրի աթլաս ու խաս, երազիս մեջ գոզալ նեգավ ինքն էլ վարման քաղցր երազ, նազան կարավ Սայաթ նովու սիրդը լցրեց միրգ ու մուրազ, կանգնած մնաց դեմքից քաշած ոսկե կարած խասը ձեռին, նայեց նայեց Սայաթ նովեն ամբի նման տխուր մնաց, ասավ չարենց ես գոզալից սրդիս մեհին մրմուր մնաց, սիրդս վարվավ մոխիր դարձավ ինքն էլ կրակ ու հուր մնաց,
դու էլ նրա գովկը արա, որ գա ոսկե մազը ձեռին։ Էսպես ասեց Սայաթնովեն, ու վեր կացավ ինչպես գիշեր, գնաց մնաց տխուր ու լուր, սիրտը հազար մուրազ ու սեր։ Երազն անցավ, դու մնացիր, ու պատկերքդ մնաց լուսե, մեկ էլ իմ խեղճ սիրտը մնաց Սայաթնովի սազը ձեռին։ Ես մե անգին գոզալ տեսա Գյուրջիստանի քաղաքումն, վզին զարդեր ու խալ տեսա Գյուրջիստանի քաղաքումն, կանգնած էր լենք ուչի մեջն, հագին ատլաս ու խաս ուներ, գլխին ոսկե ու շալ տեսա Գյուրջիստանի քաղաքումն, արեգակի շողքներ ընկել գլխին ոսկե չիկիլի պես, շրտները խաս ու ալ տեսա Գյուրջիստանի քաղաքումն, անցա կամած աչկով արի, ուզի ասեմ ջանես էլի, դեմս կեցածը մեզ սար տեսա Գյուրջիստանի քաղաքումն, հիմի տխուր երգ եմ ասում, էշխս կրակ ասես լի, անմահական մե յար տեսա Գյուրջիստանի քաղաքումն, հազար ու մի գիրք կարդացի, խելացի գիրք չտեսա, հազար կնգա գիրկը ընգա, սիրեգան գիրք չտեսա, անցա մինչև Ֆրանգստան, երկու տաղեր լսեցի, մարդու ասած խոսքերի մեջ ճշմարիտ կշիրք չտեսա, հազար գոզալ սիրտս երեց, հազարին էլ սիրեցի, քո Սուրբ կրկից ավելի վառ ու անմար գիրք չտեսա, ամեն բանից բար ու բեզար երեսս շուռ տվեցի, բաղերն ընկա քեզնից անուշ ու հասած միրգ չտեսա, էլի գարունգը կա կբացվի վարդը, սիրեգանը էլի յարին կմնա, կփոխվեն տարիքը կփոխվի մարդը, բլբուլի երգը էլի սարին կմնա, ուրիշ բլբուլ կկա կմտնի բաղը, ուրիշ աշուխ կասի աշխարի խաղը, ինչ որ ես չեմ ասե նա կասի վաղը, օրը ծուխ կլի տարին կմնա, հազար վարդ կբացվի աշխարից մեջն, հազար սիրտ կխոցվի աշխարի մեջն, հազար աչ կթացվի աշխարի մեջն, էշխը կրակ կլի արին կմնա, ուրիշ սրդի համար կհալվի խունգը, կբացվեն Շուշանը վարդերի տունգը, գոզալը լաց կլի կնգնի արցունքը, գերեզմանիս մարմար քարին կմնա։